Ասում են քաղաքականությունը գիտություն չէ, այլ արվեստ։ Արվեստի այս տեսակն է ընտրել մեր դիմանկարի հերոսը, որը դարձրել է մշակույթ և մատուցել արծաթե սկուտեղի վրա։ Օհան Ջոն Բալյան։ Ողջույն, Հորիզոնի եթերում դիմանկար ծրագիրն է, իսկ դիմանկարի հյուրն է Ջոն Օհան Բալյանը, որը երկար տարիներ աշխատել է որպես դիվանագետ և Ամերիկայի Միացյալ Նահանգները ներկայացրել է շատ երկրներում։ Բարև ձեզ։ Բարև։ Ինչպես եք։ Շատ լավ, արտակարգ։ Ես մի փոքր մեր հեռուստատիտողներին ծանոթացնեմ ձեր աշխատանքային գործնեության մասին։ Դուք եղել եք դիվանագետ, աշխատել եք տարբեր երկրներում և եղել եք հանրային կապերի և մշակութային բաժնի տնորեն։ Տնորեն, այ ինչ գործնեություն եք ծավալել, դուք ներկայացրել եք Ամերիկայի Միացյալ Նահանգների մշակույթը։ Տարբեր տեսակի գործնություններ այդ պաշտոնի տակ ընկնում են, և ես բոլորն էլ կատարել եմ բոլոր երկրներում։ Այսինքն, առաջին հերթին ներկայացնել դեսպանատունը տեղական ժողովրդի առաջ։ Եթե ասենք խոսնակ, որպես խոսնակ եմ եղել, նաև ժողովրդի հետ շփվելով եղել եմ դեսպանատան ամիջական դեմքը, շփվել, որովհետև եւ շփվում ես ժողովրդի հետ, իրենք դեսպանատունը քո երկիրը դատում են քեզնով։ Այո։ Եվ դա շատ նուրբ գործ է։ Նաև զբաղվել եմ կրթական փոխանակումների ծրագրերով, այսինքն բոլոր երկրներում, որ եղել եմ, այնտեղից մենք մարդկանց ուղարկում էինք ուսանողների և ոչ ուսանողների ուղարկում էինք Ամերիկա, երկու-երեք կամ ավել շաբաթ ժամանակով, այստեղ ծանոթանալու ամերիկյան ապրելաձևին, կենցաղին, մշակույթին, և հուսալով, որ նրանք լավ տպավորությամբ կվերադառնան իրենց երկրները։ Այդ ամենը ձեզանից էր կախված։ Ամբողջ ինձանից էր կախված։ Մենք նաև զբաղվում էինք մշակութային տարբեր գործունեություններով, օրինակի համար Ամերիկայից բերում էինք նվագախմբեր, երգիչներ, դիրիժորներ, մշակութային բաժնի, և նրանք ուրեմն տեղական ուժերի հետ համագործակցաբար ծրագրեր էին իրականացնում։ Այ շատ երկրներում եք աշխատել, որ երկիրն է մեծ տպավորություն թողել ձեզ վրա։ Պիտի ասեի Հայաստանը, որով առաջին տեղը որ ծառայել եմ, Հայաստանն էր, բայց իրականում ամենատպավորիչը Եմենն էր։ Ես Եմենում ծառայել եմ 3 տարի շարունակ։ Եմենը շատ հետաքրքիր երկիր է, հին Սողոմոնի շրջանից, Սողոմոնի Մասունի ժամանակ, երբ թագուհին Շեբայի թագուհին գալիս այցելում է Սողոմոնին, Շեբայի թագուհին Եմենի թագուհին էր, որովհետև այն ժամանակ Եմենը կոչվում էր Շեբա, Շեբայի երկիր, իսկ արաբերենով Սաբա։ Հաստան ինքը շատ հին քաղաքակրթություն ունեցող երկիր է, բայց այսօր կարծես մի քանի հարյուրամյակ հետ է, չէ՞։ Շատ հետ է մնացել, շատ։ Ես այնտեղ աշխատելուց այն տպավորություն ունեի, որ կարծես, ինչպես երբեմն կինոներում, չէ՞, մարդիկ ժամանակով քայլում են, հանկարծ մտնում են հին ժամանակների մեջ, տեղափոխվում են այնտեղ, և ասենց նայում են, զարմանում են, ես որտեղ եմ, և այդ տպավորությունն ունեի ես, ոնց որ ես քայլում եմ, մտնում եմ այդ, ասենք, Հիսուսի ժամանակվա հասարակության մեջ, և երբ նայում ես, բացի, ասենք, եթե մեքենաները, ես արտիական բաները դուրս սանեք, այդ ինձ է,
հակնված կմարդկանց, ուտելու ձևը, մատներով են ուտում, հետո հատակին են նստում, ընդհանուր ապսեներից, սինի, որ ասում են այն, թուրքեր են բարե, դրանից են ուտում, ձերքով, շատ տարրական կյանք ունեն։ Ես մի հատ… Բայց քանի որ հետաքրքիր էր, ցիվիլիզացիան շատ հեռու են, դրանով հենց ինքը հետաքրքիր էր, հա՞։ Շատ հետաքրքիր է, որ այդտենց, ինչ ասեմ, հակասություն կա այնտեղ, ոնց որ ներկա ժամանակներում են ապրում, բայց ապրում են հին ձևերով, շատ-շատ հետաքրքիր, այնտեղի ճարտարապետությունն էլ շատ-շատ հետաքրքիր է, Եմենը եղել է այն հին երկրներից, որտեղ բարձրահարկ շենքեր կառուցել են ցեխից սարկած աղյուսներից։ Այդ աղյուսներով իրենք 3, 4, 5, 6 հարկանի դներ են կառուցել։ Եմենի Հադրամութի շրջանը կա, որը Հնդկական օվկիանոսի երկայնքով գնում է մինչև Օման։ Այդ Հադրամութի շրջանում կա Շաբամ անունով մի հատ քաղաք, որ եթե օդից ինքնատիրից տեսնես, կասես մինի Նյու Յորք է, եթե խիտ-խիտ շենքեր իրար մոտիկ և բարձահարկ, որը հին ժամանակ, ասենք այն ժամանակ, որ այդ բարձահարկ շենքեր կառուցվել են, Անգլիայում չեն կարողացել նույնիսկ մի հատ կանոնավոր մի հարկանի կառույց ունենա, այդ կան, պատկերացրեք ինչքան առաջացած են։ Հետո Եմենը եղել է այն երկրներից, որտեղ ամբարտակներ ուրեմն կառուցել են, ջրի ամբարտակներ, և այդ ամբարտակները լրիվ օգտագործվել են ջրելու, բերրի դարձնելու հողը։ Եվ ժամանակին Եմենը եղել է ոչ արդյունաբերական, գյուղատնտեսական, բավականին առաջադար երկիր, բայց Եմենի ամենամեծ հրճակը գալիս է խունկից, որովհետև իրենք ամենամեծ խունկ արտադրող երկիրն էին, խունկից իրենք շատ են հարստացել, որովհետև ժամանակ խունկը շատ արժեքավոր, թանկարժեք իր էր և օգտագործում էր իհարկե բոլոր, այսինքն եկեղեցիներում, տաճարներում, մեհյաններում… Իրանք են խունկ օգտագործում տաճարներում։ Իրենք խունկ ամենօրյա օգտագործում են, օրինակի համար հետաքրքիր բան էր, ես երբ որ այնտեղ ծառայում էի, Սանա մայրաքաղաքի մեջտեղի մասը հին մասն է, շատ հին, և ՅՈՒՆԵՍԿՕ-ի պաշտպանության տակ է գտնվում։ Հին Սանայում մենք գերմանացիները կազմակերպել էին մի համերգ, դասական, Գերմանիայից բերել էին նվագախում, բացօթյա, այդ հին շենքերի մեջտեղը մի տեղ շատ հետաքրքիր էր, շատ, կարելի ասել անիրական, և ուրեմն բոլորը նստած են շարքերով իհարկե, և մի անգամից բան տեսանք, մարդիկ գալիս են, այսենց ծխող բաներով, սրանման բան է, ծուխա գալիս դրա մեջ են, և այդ շարքերով անցնում են այսենց, գնում գալիս են, ինչ ես, մեկ էլ հոտը, խունկ, խունկ են բանան, որ այդ մարդիկ նախ լավը զգան, հետո խունկը իրականում օգտագործվեր, նաև հին ժամանակ մարդիկ այդ կան չեին լողանում, հոտում էր իրենց մարմինի վայլըն, և երբ որ ավակում էին այդ ստեղերում լիկը մարդ, այդ հոտերը ծրելու, ոնց որ հիմա բան կա չեմ էր,
ինչ են ասում դրանց դեզադորն է, օդափողիչ, օդափողիչներ կամ որ բան ենք անում, օգտագործում ենք դրա նման խունգը, այդ դրա այդ պաշտոններ ունել, այսպես ասած, հետ օգտագործում ենք, Եվենից տեղափոխվենք Հայաստան, այո, ես տեղեկացված եմ, որ դուք նաեւ դասավանդել եք սլավոնական եւ բրյուսովի համալսարաններում, հա, Եվ նաև պետական համալսարանում, պետական համալսարանում եւ նաեւ աշխատել եք այ հայաստանյան պատմություններից, ինչ հետաքրքիր բան կարող եք հիշել։ Եղել եք նորից դեսպանության կողմից նշանակված։ Այո։ Դեսպանատան պաշտոնյայի, ես այսինքն դեսպանատան բաժիններից մեկի տնօրեն եմ։ Նորից հանրային հարաբերությունների, մշակույթի եւ կրթության գծորդ, առաջին քարտուղար։ Եվ ուրեմն այո, նա սպանատան աշխատողները ինչպես էին վերաբերվում հայերին։ Հայերին նայած։ Նայած։ Մենք լավից։ Լավը, ուրեմն ես որ ասա այնտեղ 1999 թվականի մայիսին։ Ահա։ Հենց իմ այնտեղ հասնելուց քիչ հետո ընտրություններ եղան, որոնց ես մասնակցել եմ որպես դիտորդ։ Բայց ասեմ, այդ ժամանակվա դեսպանը եւ փոխ դեսպանը, որոնք արդեն այնտեղ էին մի տարի, մի քիչ ավել, արդեն սիրահարվել են Հայաստանին։ Սիրահարվել էին ուղղակի։ Դե Հայաստան չի կարելի չսիրահարվել։ Ճիշտ է։ Ճիշտ է, բայց նայած ու նորի։ Ուրեմն դեսպանը միշտ ասում էր, Ջոն, ինձ բան արա, այս ինչտեղ, այն ինչտեղ, ու գնում էին, իսկ փոխ դեսպանը, էլ ավելի դեսպանից, ինքը տեղի վրա ծանոթացել էր պատմագետների, հնագետների եւ այլն, ամեն համարյա, ամեն շաբաթավերջ ասում էր, գնանք մի տեղ, ինձ քաշում տանում էր հետը, եւ գնում էինք, չի տեսնված տեղ է, տեղեր, որ նույնիսկ հայաստանցիները չգիտեն։ Այդ ավերակներ, ասենք, եկեղեցիների, այլ կառույցների, շատ-շատ հետաքրքիր, ես այդպիսով լավ ծանոթացա Հայաստանին։ Դուք դրա հետ բացահայտեցիք ձեզ համար Հայաստանը։ Ուրեմն, այն հետաքրքիր պատմություն, մի օր փոխ դեսպանը ինձ կանչեց, ասեց, հարի խոսելու բան ունենք։ Գնացի, ասեց, ինձ հրավիրել են, ասեց, Ծաղկաձոր, այնտեղ ելույթ ունենալու։ Կարո՞ղ ես մի բան գրել ինձ համար։ Ասեցի, գրեմ, ինչի մասին ուզում ես, ասեց, շատ լավ։ Գնացի, նստեցի, գրեցի, ու վերջում երևի ներշնչում եկավ ինձ, փակեցի Սայատնովայի խոսքերով։ Ուրեմն գրեցի, իրեն ուղարկեցի էլեկտրոնային։ Անգլերեն։ Անգլերեն։ Սայատնովան էլ անգլերեն։ Սայատնովան թարգմանած անգլերեն։ Չէ, ես թարգմանեցի իրեն անգլերեն, բայց հայերենով գրեցի։ Հա։ Նաև, այսինքն անգլիա դեռ հայերեն։ Ահա։ Ասեց, օքեյ, կարդամ, կարդաց, ասեց, շատ լավն ես, բայց ես պետք է սովորեմ ճիշտ ասել ես բարերը։ Հա։ Ուրեմն ես գնում եմ մոտնստում եմ ու կրկնում ենք, ես շտկում եմ իր հնչյունները, վերջապես օրը եկավ, գնացինք Ծաղկաձոր, սրալիկն էր, ինքը այդ ելույթ ունեցավ, վերջում էլ շատ հստակ է սենց առոգանությամբ, որև այդ մարդը գիտեր 11 լեզու։ Ահա, ես սկսել էր սովորել հայերեն, որ այդ տողերը ասեց, ոնց որ այսինքն ամբողջ ներկամարդ, միանգամից ոտքի կանգնեց, ծափահարություններ, ուրաներ, բաներ, ես մարդը շշմեց։ Ես ինչ էր։ Ոչ մի անգամ այդ չի պատահել իր հետ։ Ասեց, ինչ հրաշ պատահել։ Մեղավորը Սայատնովան էր։ Ասեցի, Սայատնովան էր։ Հիմա վերադարձանք դեսպանատուն, երկու շաբթի օրը կանչեցի իր հայերենի դասատուին, դեսպանատան ունենք մի կին, որ դասավանդում էր հայերեն, բոլոր
ովքեր որ ուզում էին իրամոտ գնում հայերեն էին պարապում։ Ուրեմն ասեց, ես գրքերը մի կողմ դիր։ Սրանից հետո ես հայերեն եմ սովորելու Սայատ Նովայի միջոցով։ Ու սկսեց Սայատ Նովայի տաղերը Երկերն էլ էր լսում։ Չէ, հիմա սկսեց կարդալ։ Հա, սկսեց կարդալ։ Հա, Սայատ Նովայի լեզուն էլ խառնուրդ է Թիֆլիզա հայերենի, արաբերենի, պարսկերենի, թուրքերենի եւ այլ այդ բոլորը։ Հիմա ես նստած իմ գրասենյակում, մեկ էլ զանգ էր գալիս։ Ջոն։ Ահա։ Այս ինչ արտահայտությունը ինչ է նշանակում։ Ահա։ Ինքն էլ արաբերեն շատ լավ գիտեր։ Կահիրեի Ալազար համալսարանում ունսանալ, որ շատ-շատ հրճակավոր է։ Ասում է, Մայքլ, գիտես, ես բարը արաբերենում ես ա։ Ասում է, վայ, հա, ճիշտ է, հասկացա։ Ուրեմն ամեն անգամ, որ տասեր, հեռախոսը զանգը գալիս էր։ Ուրեմն դրանից հետո ինքը դարձավ Սայատ Նովայի ասեր։ Այդ մեկ։ Չէ երկում էլ։ Ինքը այդքան բան չուներ, ձայն չուներ ասես։ Դուք երկում եք, ինքը լսում է։ Բայց այդ ժամանակ հին Երևան բանդոգը բացվեց, որը առաջ Տերյանի վրա էր։ Հետո որ Հուսային Պողոտան սկսեցին կառուցել, գնաց Հուսային Պողոտա։ Այդ հին Երևան բանդոգում մի անգամ ես ինձ դեսպանի եւ Հոգտեսպայն հրավիրեցի այնտեղ։ Այսի գնանք, եթե ուզում եք իսկական հայկական էսենց երաժշտություն լսել, երգեր լսել, եկեք ես ձեզ հրավիրում եմ այնտեղ։ Գնացինք այնտեղ, նստեցինք, այս մարդիկը հմայվեցին ուղղակի, հմայվեցին։ Ու դրանից հետո էլ այնտեղից դուրս չէին գալիս։ Ինչ հյուրեր գալիս այնտեղ էին տանում։ Մի անգամ տարբեր դեսպանների հրավիրեցին ամբողջ այդ հին Երևան հանդոկի վերևը գրավեցինք։ Սեղանը այնտեղից այնտեղ էր, բոլոր դեսպաններ։ Եվ Կերուխու ու Սայատ Նովա։ Եվ մանավանդ Մայքլը, փոխ դեսպանը, ուրեմն ամեն համարի ամեն երեկո գնում էր հին Երևան, նստում էր ամենաարչևի սեղանը, պատվիրում էր նայերի կոնյակ եւ Սայատ Նովա։ Եվ նստում էր, լսում էր Սայատ Նովա։ Բրավո։ Այսինքն ինքը լրիվ հմայվել Սայատ Նովայի։ Եվ երբ թողեց Հայաստանը, պաշտոնը արդեն ավարտվեց այնտեղ, ինքը գնաց վերնիսաժ, Սայատ Նովայի ինչ սիդիկա հավաքեց, տարավ հետը Վաշինգտոն։ Եվ ինձ ասում էր, մեքենայից մեջ դնում եմ, ու լսելով գնում եմ աշխատանքին։ Աշխատանքից դուրս եմ գալի, Սայատ Նովան միացնում եմ, գնում եմ տուն։ Տարիներ հետո, երբ պարագաները այնպես բերեցին, որ ինքը Ռիադում էր, Սաուդական Արաբիայի մայրաքաղաքում, որպես քաղաքական, դեսպանատան քաղաքական բաժնի պետ, և հետո արդեն դարձավ նաև փոխ դեսպան։ Ես էլ այնտեղ գործուղվեցի մի քանի ամիսով։ Եվ մի օր ասեց, արի ես գիշեր իմ տուն, և լավ է, սենց մի գիշեր ունենք, ուտեն խմենք, Հայաստանը հիշենք։ Եվ այն գնացի, կերան խմեցինք, հետո նստասենյակ փոխադրվեցինք, նստեցինք, ասաց հիմա հայկական պահն է։ Ու բերեց նայերի կոնյակ։ Սաուդական Արաբիայում, որտեղ արգելված է այդ բոլորը։ Բերեց կոնյակը, լսրեց, ասեց, ես սրա հետ, ուրեմն պետք է երաժշտություն, գնաց դրեց Սայատ Նովայի երաժշտություն։ Բրավո։ Ու մենք այդ կոնյակ խմելով, Սայատ Նովա լսելով, կողքից էլ մի քիչ ձայնակցելով, լավ երեկո անցկացրին։
ուրիշ մի բանը կապված Մայքլի դե դեն ասեմ, եւ այդ կանո բավարարվեմ Հայաստանի իմ փորձով։ Ուրեմն այնքան ներսիրահարված Մայքլը, մե երկու սիրիանն են Մայքլը, դեսպանին դեր իրն է, փոխ դեսպանը, ուրեմն երբ որ գնաց Վաշինգտոն, իր եղբայրը մեծ հաջողություն էր ունեցել այդ կոմպյուտերների ծրագրային բիզնեսում, լավ փողատեր էր, այսինքն համոզեց իր եղբորը, եւ իր եղբոր գործակիցների, որ փող դնեն եւ հիմնադրեն մի ֆոնդ, հիմնադրամ, որի անունը Gefeller Foundation է։ Իրենց ազգանունով Gefeller Foundation-ը ֆինանսավորում է Հայաստանում հնագիտական պեղումներ։ Գոշիկ, որ գտնվեց, Փեշը, որ գտնվեց, գինը գործարանը, որ հայտնաբերվեց, բոլոր իրենց գործն են։ Ահա։ Ահա, ասիկ, տեսեք։ Ահա, այո։ Սայատնոման ուր առաջնորդեց։ Մարդն հարուստ է իր արմատներով, ինչքան խորն են նրա արմատները, այնքան ամուր է նա կանգնած հողին։ Այդ են վկայում փաստերը։ Ավելի քան 3 դար բալյանները եղել են Թուրքիայի արքունական ճարտարապետներ եւ ճարտարապետական գործունեություն ծավալել։ Կառուցվել են հարյուրավոր արքունական շենքեր եւ շինություններ, որոնք դարձել են այսօրվա Ստամբուլի դեմքը։ Իմ սեղանին դրված է մի գիրք, որի վրա գրված է Հայոց ազգին պարտեզի գանձերը բալյաններ։ Այո։ Ես գիտեմ, որ դուք հպարտանում եք ձեր ազգանունով եւ ձեր տոհմով։ Ճիշտ։ Այդ որտեղից են գալիս բալյանները եւ ինչ կնշանակի այս գիրքը։ Ահա, այս գիրքը եւ արմատներն ընդհանրապես ձեր որտեղից են։ Այո։ Նախ գիրքի մասին, այս գիրքը գրված է բալյաններ։ Այո։ Բայց մի բան պետք է ճշտել այստեղ, որովհետեւ արևելահայերենի եւ արևմտահայերենի հնչյունաբանական, այո, հնչյունաբանության մեջ տարբերություններ կան։ Արևմտահայերենը կորցրել է որոշ հնչումներ, որոնք մեր այբուբենում կան։ Այսինքն, եթե կան տարեր մեր այբուբենում, պետք է այդ տարերը որպես ինքնուրույն հնչեցնել, բայց պատմական բարագաների բերումով արևմտահայության մոտ կորել են այդ հնչումները։ Որոշները միացվել են իրար եւ դարձել են նույն հնչումը, երկու տար նույն հնչում։ Հիմա գալով բալյաններին, հիմա երբ սա մենք կարդում ենք այս ազգանունը բալյան, արևմտահայերենով այս տարը որ պ է, հնչվում են որպես բ։ Հա։ Այսինքն ոնց որ հայերենի երկրորդ տարը։ Այո։ Դթն։ Այո։ Բփան։ Շատ կա այդպես բաներ։ Հիմա երբ որ արևմտահայ կարդում ես, կարդում են բալյան։ Ուհ։ Երբ որ արևելահայերենով է հայաստանյան կամ պարսկայ վերջայով կարդում ենք, այս դառնում է բալյան։ Անգլերենով ուրեմն ստացվում է երկու տարբերակ։ Բալյան փիով եւ բալյան բիով։ Եթե բալյան բիով է, ուրեմն եթե ճիշտ հնչյունաբանությամբ գնանք, սա պետք է լինի բ։ Ուրեմն մարդիկ ասում են, օ բալյանները եւ բալյանները տարբեր են։ Տարբեր չեն։ Ցավոք այս անհասկացողությունը եկել է հենց այդ հնչյունաբանության, այո, տարբերության պատճառով։ Բալյանները նույնն են։ Ահա։ Հիմա մի քիչ պատմենք, ովքեր են բալյանները։ Հա, թուրքերը բալյան են ասում։ Այո։ Բալյան։ Բայց Իստանբուլում բալյանը գրում են բալյան, որովհետև իրենք բ են կարդում։ Ամեն դեպքում ընդանիք նույնն է։ Այո։ Հիմա վերադառնանք այս բալյաններին։
որոնք մեծ ճարտարապետներ են եղել, 200 տարուց ավել եղել են գլխավոր ճարտարապետ սուլտանական պալատում։ Եվ Թուրքիայի պաշտոնական շենքերի մեծ մասը իրենք են նախագծել եւ կառուցել։ Մեծ աշխատանք մեջ ներդրում են ունեցել։ Եվ դա այնն չի եղել, որ ասենք բալյանները, որոնք գնացել էին եվրոպաները, ուսանողները, հատկապես Իտալիա, Ֆրանսիա եւ այլն, իրենք կամեցել են, որ այդ այդպես լինի, բերեն եվրոպական այդ ոճը եւ դնեն Օսմանյան կայսրության մայրաքաղաքում։ Դա կամեցել են կամ պապակել են սուլտանները իրենք։ Այո։ Ահա։ Իրենք ասել են, մենք ուզում ենք եվրոպական ոճը բերվի այստեղ եւ ոնց որ ստեղծվի յուրահատուկ մի ճարտարապետական ոճ, որը եվրոպա-օսմանական է։ Իրանք այն ժամանակվանից ձգտել են դեպի Եվրոպա։ Միշտ ձգտել են, որովհետև իրենք ուզում են, օրինակ համար սուլտաններից մեկը, եթե չեմ սխալվում, Սուլտան Աբդուլազիզը, ասել են, ես ուզում եմ Վերսայի նման մի հատ պալատ։ Օ՜։ Եվ բալյանները ասել են, սիրով։ Եվ դա ո՞րն է, Դոլմաբահչյան։ Եվ դա ո՞ր պալատ։ Դոլմաբահչյան, կարծում եմ Դոլմաբահչյանը, մյուսներն էլ շատ նման են ոճով, ես ճարտարապետ չեմ, այդքան լավ չգիտեմ, բայց երբ մարդ գնում է, այսօր նույնիսկ գնում է Իստանբուլ, այնտեղ եթե լավ մի հատ գիդ գտնեք, դες կասի, այս շենքը բալյաններն են, այս շենքը բալյաններն են կառուցել։ Մի անգամ ես գնացել էի համագումարի, կնոջս հետ ստարել էի, որպեսզի չզանզրանա, մեկին վարձեցինք, եւ այդ կինը տարավ ամեն կողմերը, ցույց տվեց, եւ միշտ ասում էր, այս շենքը բալյաններն են կառուցել, այն շենքը բալյաններն են կառուցել, այս շենքը, եւ ոչ մի այն պաշտոնական շենքեր, ինչպես պալատներ, զորանոցներ, մզկիթներ եւ այլն, այլ նաեւ բնակելի շենքեր։ 100-ավոր, եթե ոչ 1000-ավոր բնակելի շենքեր կան Ստամբուլում։ Նրանք բավականին մի քանի սերունդ են, չէ՞, եղել ճարտարապետական ճարտարապետական։ Այո, 200 տարուց ավել։ Պետք է ասել։ Ըստ այս գրքին, այս տոմի, Իստանբուլի տոմի բալյանների հիմնադիրը եղել է Բալի անունով մի մարդ, որ ըստ այս գրքին եկել է Կեսարիայի կողմերից։ Ուրեմն իմ ընտանիքը Դուրջոլ կամ Չուրք մարզվան, Ալեքսանդրետ կամ Իսկենդերուն եւ Բելան կամ Բելեն անունով այդ բնակավայրերից է, որը միջերկրականի երկայնքով տեղեր են Կիլիկիայում։ Որոշ բաներ կան, որ ասում են սրանք Բելենից են եկել, այսինքն կարող է, կարելի է ենթադրել, բան չունենք ազգագրական կամ ասենք վավերագրական ընտանեկան ծարի միջոցով ձև չկա այդ կապը հաստատելու, բայց ենթադրելով, դրամաբանական ենթադրության գնալով, կարելի է ասել, որ հավանաբար այս բալյանները շատ հավանականություն կա, որ այս բալյանները կարող է գնացած լինեն նույնիսկ մեր ճյուղի բնակավայրերից, այսինքն իսկ գնացած լինեն Կեսարիա, Կեսարիայից հետո գնացած լինեն այնտեղ։ Հետաքրականը այն է, որ մեր ծարի, մեր տոհմածարի հիմնադիրը երբեմն ներկայացվում է որպես Բալի, այստեղ նույնն է, Բալի։ Հա, դուք կառուցել եք այդ տոհմածարը։ Այո։ Ահա։ Այո, ես ունեմ այստեղ, բերել եմ հսկայական տոհմածարը։ Հա։ Եվ հետաքրքիր է այդ զուգադիպությունը, որ երկու հիմնադիրների անուններն են նույնն են։ Համընկնում է։ Ուրեմն կարելի է դրամաբանորեն ենթադրել, որ կամ նույնն է,
Կամ էլ այդ ընտանիքում այդ անունը Բալի, ընդհանրական մի հատ անուն էր, այսինքն այդ ընտանիքին հատուկ։ Եվ նաև ունեմ իմ հոր պատմությունները, որտեղ ասում էր, երբ մերոնք գնում էին պոլիս, պոլիսում մնում էին իրենց բարեկամների հետ, այսինքն բալյանների հետ։ Մեր զարմիկների հետ էինք մնում, ասում է, ինքը իհարկե անձնապես չէր արել, բայց ինքը լսել էր իր հորեղբայրներից, նրանց իր պապիկից եւ այլն լսել էր, որ այդպես բան կար։ Այսինքն կապը վստահ եմ կա։ Կա։ Իսկ այստեղ կան բալյաններ եւ կա այդ կապը շարունակվում է եւ կան արդյոք այդ տոհմային ձեր մասնագիտությունը, ճարտարապետությունը շարունակողներ, թե ինչ որտեղ կան։ Կան տոհմային այդ բանը կա շարունակող ճարտարապետության մեջ լիքը կան։ Ահա։ Գևորգ Բալյանը, Քևորգ Բալյանը, այսինքն Գևորգ եւ Քևորգ նույն բանն են, մեկը արեմտահայ, մյուսը արևելահայ։ Հետո ունեցել ենք այլ, հայրս ասում էր Եգիպտոսում մենք ազգականներ ունենք, բարեկամներ։ Ամեն դեպքում ամբողջությամբ ծրվել են էլի։ Այո, ովքեր ճարտարապետներ էին։ Եթե չեմ սխալվում, Բեյրութում էլ կային ճարտարապետներ։ Այնպես որ որոշ չափով շարունակվել է այդ մասնագիտությունը։ Ցավոք վավերագրական աղբյուրներ չկան, որ մենք գնանք ասենք, հա, այս աղբյուրները ասում են, այո, այս Բալյանը եւ այդ Բալյանը ազգակցական կապեր ունեն։ Բայց մեկ է, հայրս ասում էր, բոլոր Բալյանները իրար ազգական են։ Ես կարծում եմ, մեր հեռուստադիտողներից կլինեն բալյաններ, ովքեր կդիտեն այս հաղորդումը եւ անպայման կմիանան ձեր այդ մեծ հսկայական տողբին եւ կլինեն բալյանների հուսով եմ շարունակողը։ Նաեւ ասեմ, դուք ասեցի կապեր կան արդյոք եւ այլն, հետաքրքիր մի բան եղա, մենք ուրեմն որ ընտանիքով փոխադրվեցինք Լոս Անջելեսի շրջան, ես մինչ այդ Facebook-ի նկատմամբ հետաքրքրություն չունեի։ Բայց ասեցի, լավ, այստեղ լիքը շատ հավանաբար ընկերներ ունեմ, գիտեմ, որ շատ-շատերը այստեղ ընկեն, ինձ ձև գտեմ, ինձ ձև գտեմ, կինս ասեց, արի Facebook-ով։ Ասեց, դե լավ, լավ, համոզեցիր։ Ուրեմն անտամակցեցի Facebook-ի մի քանի ամիս առաջ ընդամենը։ Մի շաբաթ անցավ, ասեցի, գիտես, մենք խոսում ենք, ասեցի, ես արի մի հատ Բալյան Edge ստեղծենք Facebook-ի վրա։ Ստեղծենք։ Այնտեղ վերցրեցինք մի հատ հին նկար կար, որը 1964-ից Բեյրութի Բալյանները, ես Բեյրութից եմ, Բեյրութում եմ ծնվել։ Համախմբեցին, համախմբում արեցին եւ այդ առիթով նկարվեցին։ Մի հատ մեծ նկար, 100 100-ից ավել մարդ կային, 105, 106, եթե ոչ ավել։ Դրեցինք այդ նկարը եւ ասեցինք, ովքեր որոնց ասենք նախնիները Կիլիկիայից են, եւ Կիլիկիայի այս շրջանից, այսինքն Չորք Մարզան, Իսկենդարուն եւ Բելա, կարող եմ միանալ այս էջին։ Սկսեցինք նկար, հին նկարներ դնել եւ կինս էլ մինչ այդ աշխատում էր ընտանեկան տոհմած արի վրա, որը ժամանակ այդ 1964-ի հանդիպումից հետո հայրս ձերքով սարկել էր մի բան Բալյանների տոհմած արի։ Եվ այդ վերցրել էինք մենք, բայց մի կողմ էր դրված, այս արխիվի մեջ։ Հանեցինք, կինս էլ լավ հմտություն ունի կոմպյուտրային, այդ ասենք հմտությունները լավ են այդ ուղղությամբ, եւ ուրեմն ինքը էլեկտրոնա էլեկտրո
ոնց են ասում էլեկտրոնային տարբերակով վերստեղծեց այդ ծառը եւ սկսեցինք քնդրել այլ պալյանների ովքեր կարող են այդ ծառին կապված լինել եւ շատ հետաքրքիր բան պատահեց աշխարի բոլոր կողմերից ոչ միայն Լոս Անջելեսից սկսեցին պալյաններ հայտնվել ովքեր իրականում այդ ծառին էին պատկանում եւ իրենք չգիտեին որ այդքան մեծ ծավալուն տոհմ է։ Որոշները գիտեին իրենց պապով է եւ վերջ։ Ահա։ Պաստորին նա գտան իրենց արմատները որտեղ։ Իրենք գտան արմատը եւ գնալով ավելի շատանում է թիվը։ Շատ հաճելի։ Ծառը դարձավ անտառ։ Ահա։ Եվ դերեր մեծանում է։ Այո, այո, շատ շատ լավ գործ է կանու, որովհետև մարդու արմատը շատ կարևոր է, դա այնքան ինչքան պինդ է լինում, այնքան դու ամուր ես կանգնած լինում հողին։ Շատ հաճելի էր, որ այսօր դուք եք իմ հաղորդման հյուրը, մենք շատ բաներ իմացանք եւ ձեր ընտանեկան տոհմական պատմությունից եւ ձեր դիվանագիտական աշխատանքներից։ Ափսոս մեր ժամանակը մոտեցել է իր ավարտին, անվերջ կարելի է ձեզ հետ զրուցել։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, այսօր իմ հաղորդման դիմանկարի հյուրներ Ջոն Օհան Բալյանը, որը շատ հմուտ կերպով իր աշխատանքային գործնեությամբ եւ պատմությունով կերտել է իր դիմանկարը։ Շնորհակալություն, կհանդիպենք։Օտար երկիրը հայրենիք չի դառնա։ Հայրենիքում է քո անցյալն եւ ապագան։ Օտար երկրում միայն քո ներկան է։ Ահա այս գիտակցությամբ է ապրում այսօրվա մեր դիմանկարի հերոսը։